Ναι, έχεις πάρα πολλά ρίντζε, δεν ξέρω ότι είναι άνεν. Πάρα πολλά ρίντζε. Μια ώρα σμαρτή και βρω σε έμβορ για να κτήσω έρθα το πάρα βένω και έρθα κάνω έτσι. Είς μην τσάιτ με ξαρνακμέ με αμαρά είναι αντσομνέρε. Αν σας έλεγε μια γιατί τσί είστε μισούν με και στον τούκνερε βέρτσα πες τα σαβόλε τσίνκο ρεσούρστενε γκά. Ինչ որ ժամանակ ստեմ ես աֆեկա ուղակի եղել, այս ռեսուրսները զուտ ջարիդ են եղել ու ստես բեշկեք եմ լսել, մինչ այդ Տիրանը Terminal Expansion-ի գիրքն է սարքել իրեքիս համար Մալադես Տիրանին Մալադես Տիրանին Ջելերզը մեծը զրոյի վրա է ալյումինը Դեպիտ ես դու Հրիդան ձեպը կալնի, նո իրկու ավրատ ամենացը Բրատ, լարիստը Եթե ասում եմ, այն հենց շարժալի չէ, այն արդյոք։ Հա։ Ստես ռուշնոյ բլոկ սարքը։ Հա։ Նիկելը ուր է բա։ Ինչը։ Նիկելը։ Օ, նիկելը։ Չելնեմ բասախ նիկել սարքեմ ես րանք։ Պես թե սրանք ինչ է որ։ Ամեն ինչ։ Չէ էլ որ։ Կամ կարաս չգիտեմ մեկը։ Դիկնա, նիկելը կարամ, կարամ։ Այո, շուտով սերիայում սկսում ենք ուժը մենք վերջապես նորմալ մեխանիզմներ ուսումնասիրել։ Եղավ։ Բերել է վախտը, տեկել է վախտը, որ քեզ ասենք, թե ինչ է հայկական դրախտը ժողովուրդը։ Դա մի վայր է։ Այ Սիլվեր ինգոտ։ Մեկալում ենք 12-ած Սիլվեր։ Ադամին, սիլա, պետք է մեծով որել ապշինչտան, ինչը որ դեղել է, դեղ 4-12 կոսյամ, հետո ինչը պետ գալու, սիկլոյա պետ գալու, սիկլոյի համար, մեզ որ ասմա ին հող, պետ չի, պետ չի, այմա պետ կամ, բա, Այ, ես պեշկի մեջ հակստացի չմտա որ ծիստայի, քանի այդ պեշկայի մեջ է դրած, 34-ատա դրամուն առագարակ ամեն ինչ է լմա։ Հնարա որ անդե ուգլի խնդիրներ լինի, եվ որ այդ ուգլի խնդիրները արդեն սկսեն լինել, ու հլը որ չեն։ Այդ ժամանակ նոր կմտածենք այդ ինչ անենք, հնարա որ դաժե այսի շուտով կանենք, որտեղ արդեն Terminal Expansion կա։ Կակ մինիմում։ Էլեկտրիում ամես պետք է։ Մեզ բապք են, երորդ մեծի վրա, բանը տարել է, ու մորացել է վերև բարձրացնող բանդնի, ստեպիլի նման մեծ եկ եմ իրեք ստակ հավգվել էր, ծում հետաքրիակ կանի ատել տեսկը։ Սլավա չէ։ Երեք տակ մեծ են ստորմ ենք ձեղ բերեցինք Այ է Սյո այսի ելնումա, այսի զուտ պետք է հետո վեկալել դնել ես մետալիչսկի պրեսի տակ Այս կնալի է Եվ պորտը ուղարկես պետ Այ զար պորտը ուղարկես ես վիդյո եմ նկարում Պորտը 6-0-7-7-6 Մանատեց Չգիտեմ կես խիա պորտ պետ գալի պես լա Միատիկի կայան հարիտ Միատիկի համար 4-ատ այդում Ասինք ինձ պետք է 12 հատ 12 հատիկ Այմ դու կրենես Երնը վերջապես կպավ ընդհանրապես սերվերին, այո Եկեք դիմավոր ենք Տիրանին Վերկաս Տիրան, մերանիմ կեզի Տիրան Վապշե խիստ է, բան չէ սարը, ապեր չաննը Ամեն ես ոշում Այյալա Ավելի Արա ես չեմ դու ես ով են ա Վապշե խի չես բանարել վապշե մեսի որ բստեյա խի Արա այս այս սերժնը որ կա մետալիչսկի խոսկի էտի կամ մետալիչսկի պրես վորմաները բրատ էտ նենց բաները աշխատի ստետ իր որովհետև մեկա ինքը ստեյա կրավտը լնում էլի
Եղավ։ Հանդե դրանք ուղղակի բանի համար է սարքի այդ ինչ էր անում։ Բանի։ Ահ, դու բաների հետ գործ ունես։ Ահ, դե հասկացեք։ Մենք քեզ չենք մեղադրում դիրան։ Դու բաները։ Դու քո ուրիշի բաները։ Հա, դիրան։ Զարե, զարե հիսպիր, տարի։ Ան։ Էլի սրկի։ Ան։ Հիվան դեք դուք դա բկլնի տակ։ Են բաներից չես սարկի եք հրաստում։ Աչ։ Հերթովը բացվում։ Չեմ ես մի քանի բուկվալ մի քանի ժամանակ էլ այս եկա աննորմալ պեշկեն ամբեր դնի։ Ահա։ Ամեն մեկը կեթա իր պեշկի մեջ։ Գիտե։ Բայց որ պեշկեն չլներ մենք էս կրաֆտերը չենք կարող անենք։ Հաջորդ անում ես լիֆթյան։ Ան, քցի, դետոլ զարեն։ Զար։ Դու որն ես անում եմ ասա, որ ես նույնը չեմ ինք։ Ես Տիրան ջան, բանն եմ, իզմել շիծելն եմ անում։ Ես մագմավի գեներատոր եք անում, եթե կարելի է էլի։ Տիրան ես զզվան, որ ինձ սվան, եթե կարելի է էլի։ Չէ, չի կարելի Տիրան, սո չանես։ Արա, այդ առումով չէ ասում, ապուր։ Սո չանես, Տիրան ռադեղի տեսել եմ անես, ոտերը կջարդեմ Տիրան։ Եթե կարելի է բլես։ Ուդե չի։ Եթե կարելի է։ Տիրան առհնց ոտք ու ջարդի։ Տիրան ու կատարվեն նեբիլը ոտը։ Կատուները եք էդ պատուանից տեք մլավում։ Մենք լսում ենք էդ կատուներին, հելի լարի ապեր էդ կատուներիտ։ Դեմս ինչ անում արդու էդ կրիսպի անջտելը, այնվեղ չէիք լսի։ Մեծ չվեգալ ես դիան բոլերից էդ էի։ Ինչ մեծ էր էր ավտալը։ Պետք է ինձ։ Արա մեծ ես սարա, արա ուրա դես բոլից մեծ էր ես հետ դուրար ես սրա։ Ոչ մի ատիկ չեմ վերցրելու։ Արա գտնեմ ես քեզ դիրան, արա որ գտել եմ, չէ՞ ոտտեր չատել։ Լևոն կուզի ջարդել Տիրան։ Լևոն կուզի ջնջել Տիրան։ Փախիր Տիրան մեռնին կուզի։ Ահա։ Քիչ ոսկի։ 5000 Լասուրի սեր Չես խփում արայ։ Յախի դեպ։ Ոքի ես կվեգալ եմ։ Մենք լավա արտադրում ենք, չէ՞։ Հա։ Սկան կարանք մինչև մեր կյանքի վերջ մագմվի գեներատորների վրա յորլակնել։ Դե եթե ես յորլակ եթես։ Ահ, իզվինայս։ Չտմա կրիսպը դրանք է չի գդրում։ Արա ձեղ է կարնում, իմ ազում եք ասեք գրավիս չի ինգնելու ոչ մի հատ բան։ Կրեմին։ Հեհե։ Լաշպին։ Բարձը։ Կասեի լոխազավր։ Ոշեմ կարակ էտի չանեք, որտեղ մեկա չի լնելու։ Լայք հեմենի ինչից է կրաֆտում է։ Կրեմինը կրաֆտում է իզմել շիծելում ապեր։ Արդ լովար է ծավը տանը մետ։ Կարող ես վիլդրով, այսիք ես պետք ես սարսրով շիտը մի հատ։ Չէ։
Չի ոնց աշխատում, այդ գազ էր կուվարկյան վա գործ կան ես էլ ես ուրա հետ կապած, ուկվայլն է մի կուվարկյան գործը, այդ հետ կան վերվը կան, կան ես ուրա, այ Ինվարը ինչ սեր սարքվեց Նիկելից ու ժիլեզից դրածալի ձեր չտա կդրեմ Ու դու գիտեք ես ինչը կդրեմ ձեր Իսկ ինչ են ձեր չտանք Ինվարի սարը դու ուրոդ է սարը հարը Չի ագրեսիվ եստի Արա որտեվ ասում եմ ինվարից ասում ինվարից ձեր չտա կսում եմ ինչին ձեր չտա ինվարից դիրան ինվարից Եթե մտածում եք ես բուլինգ եմ ենթարկում մեր թեմ դուք չարաչար սխալում Արա ինչ որ մեկի տարա ինչ որ բան եմ ստիպում արա Խոսացեք արա Խեղճ տիրան է որ խոսալու պեղի չունի Իհարկե ես պետք է վիպլոսկի վեցել մորանայի տունը Սաղ սունդուկներ ինչ էր բացը Տիեք Иногда Зарей гениальность поражает его. Все. Ничего. Ничего, или она бзаш? Аринай. Папке кну банер, я камец эту мендус. Магадан, тан-тан-тан. Չեք ուս ես մի հատ ծարի բոմջ եմ ես ինչ-որ խաղի վեր ծարը ապահովում Ես ես մեր մի հինգատ շարը Վայնատ ձեր վայնատ Հանյատ Գրավինել են կրավտանում ու գալիս ենք այստեղ Ես իստեղ էր դրվում ռոձի, ես իստեղ Վերջապես Ան, հետ կտաս Ինչ սարկիր Ինդուկթյոնն է պեջկը Դե գիտես է որ պրասնի պեջկը ինչ Ուրջ ես ասում Հա Իտես է լիա որ լավը ասիք որ սարկիկ ես հետ է ուզում սարկի պեսնը Հայաց Ապաս մի դեմքեք ուղուղ Սետ պետք ասկուշ Իսկ չիցելը չէ սարքի չէ Չէ որտև չես էլ կարա սարքես Հել հետք հետ մագմվի գեներատրը տուր ինձի Հապե կարում ես կողի ծիտիկների ձենը կդրես Հիտում տուննա Հովա ծիտիկների հետ ապրում Ծիտիկ չերը կաչաղակ այն զիտին է Հես կաչաղակների հետ ապրում Եթե կարաս իմ ձենը պրոստ դիսկորդից իչոց շապ Ես կանք ես մուտ անեմ Կարաս, բայց պես կարացուկ Ու հես դեպքում հա Ինչ ներվայն ես, մյա ծիտիկը ձենան Հապեր, է ծիտիկին ասա որ եկել եմ, ծիտիկը կա վեգալ եմ ու ծիտիկ կան եմ իրան Մեր հարևանին էլ եմ ես գինալու ծիտիկը անեմ
Արդեն որ V կարել է իր դրուժբենը Ուելել եմ ասեմ այ վրրրելի գնաստից Վրրրելի գնաստից Այլանդակները որ կրեազոտը պրոստը պոլերին է լցում էր Ան երկիզմ էլ չի ձել ձեզ ուրեք ուդակներ Երկուսովա չում վրեն են հասնում Երբ հվից է տեսել եք ձեր արջացովա չում Դիան հիմա գիտես դու ինչով դի զբաղվես ապեր ասեմ Շոկովի գեներ է ինչ ախլայցից էլ Չէ կոկյանքը տենց հեշտ կլիներ Հիմա 9 հատիկ հելը որ կակ մինիմում այս սրանից սարկես Համ ինդուկցիոնի պլավիլն է Համ իզմել չի ձել դիրան 8 հատիկ ես դեպքում որտև մի հատիկ ուժեքը Իզմել չի ձել էլ Հա Իսկ կրեմեն որտեղ Հեսա մեջը սրա ժարի տալում դիրան կրեմենը Մեջը ժարի տալում Թե մեկ ժողորջանս եկա մեծ ֆերման, որ սարկեցինք, եկավ ժամանակը, որ ինքը տարավ անպետքություն Ես հելը որ թո աշխատի հա, բրատան, մինչև դու լիկը սարկեց Ապեր Յանայ դու է տվ ուբլուտկը կատորի ու տիպե կրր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 ր
Սկաժի է դիմում։ Լավ, անտարային ձայներով են անում։ Ինչ անտարային ձայներ, ոչխարի ձայներ է անում կոնկրետ այդ կողմ։ Արա, ձենդրա տրր տրր բաներ անում։ Խետրում բաբշե այդ կաճառակը, ինձ էտա հետաքրքրում։ Չի տրում։ Տրր ձեն անում։ Խետրր ձեն անում, կաճառակը պիտի կրր կրր ձեն անի, խեքր բան տրում։ Շատ թութ են ուտում միանգամից։ Քեն կաճակներ թութ ուտում։ Բանտարին սաղ։ Կաճակներին պետք է սպանել, որովհետև իրենք սկսել են արդեն մեր թերը ուտել։ Քար 3 լեվոն։ Ինչ քար 3, ծերը։ Չումբո ֆուրնեսի մեջ քար 3 հատ շարիտանով անկապից։ Քար 4 երևի։ Արա բայց ու գլնել է վրոցի արակտանում։ Խմում է ու գլը բուկվալն է ապեր։ Չեր ուզում։ Ինտեղ 6 տրիլիարդ հատ ու գլ էր։ Համեն ու թավուլ հատ համնացել է։ Այդ իտենց էր դեմից էլ։ Այս էր դեմից հավուր հատ էր մեջ։ Դա։ Որա ունսուն ար այդ կրի կարա։ Իտես պիկոլը որ դա համարի են ես տրած են ու չեմ լսում։ Իսկ մենք լսում ենք։ Դու դուխ ու լես ապեր, քո դեպքում նորմալ է։ Այս ամուտը կնգնիկ էդ հանքը կնել ապերսադի։ Ձելի վիդոյի մեջ ինչ-որ անասուն, ինչ-որ էրջ ձեներ անում։ Պետի ակաչիտ մեջ ապը մենակտեց։ Հա, ուզում ես ասես պսիխիչսկի տվար եմ լաղել, հա, արդեն ականջներից կաճառակներն են ձեր երանը։ Դիեկ։ Ինչ լավ է արա սարկածը լևոնը։ Ապես որ մի վրաշեն ես նա ստա ես իմ ինչ։ Էդ ինվերսերն է թո։ Ձեր կարնում, հա։ Հատուկ ընդես սունդուկ լցրեցի, որ սենց ճամփեքին մի հատ սունդուկ դրած չլնեն նրա։ Դեն դադարք սունդուկների մեջ ի՞նչ ես մանգալի։ Դեմը Տրուդեկով շարած ամեն ինչ։ Եկելա դադարք սունդուկներն է բացում։ Դա Տիրանը, Տիրանը ի՞նչ է ուզում։ Տիրանը պսիխիչսկի բալնոյ ապեր, անկեղծ։ Ես չեի ուզում այդ հարցը բարձրաձայն է։ Ամբան չես ասա։ Կարի կտքիչ է, հիմա էլ մաշտն ես կշում, արա։ Մաշտն է չի սամանով, կուկուրուզնիկ է։
Կստացի լսել եք որ կուրեզնիկ ուզում են հետ սարքեն։ Այո, այո։ Ինչ որ մեկ է ուզում ա վերևից սայլի ներքև։ Լավ, դու ինչ էիր ա գալի շապում։ Շիտիս ներքև է։ Լավ, խնձորներ ես գնել ուտեքի սոնդիտի չգցեմ ամեն անգամ։ Բարսի դամ։ Հացել է բի մի վիտ սկազան շտոդը, նո նետ։ Նել լզը։ Աշում սրանից ենք սարքում ու դրա այդ մեկ տեղ։ Այս սրանից ենք սարքում, սրա համար ինչա պետ, մեզ սրա համար կերամիկը պետ տեղակոտայի համար ինչա պետ, պետք է գլինը ժարի տանել։ Չոր մեկ ասնոր մեզ հող էլ պետ չի գալը։ Լով ես կան հող կա 4000 ատ։ Ապեխի պեշկե կգնալով կճասեցի ստեի։ Որ ավելի կոնսենտրացված է լան իրան։ Ինչ է ձեն էր անում անտարայի։ Որ նայում ես իշկան պլանայի թում ներքի էրը։ Դե մի համար էսի զուտ պետք է փորձել տենալ ընդհանրապես ինքը աշխատում ա թե ոչ։ Որպեսի մենք հասկանանք ինքը աշխատում ա թե ոչ, ժողովուրդ ջան։ Եկելու ենք սենց ենք անում, եկելու ենք սենց ենք անում, սենց ենք անում, սենց ենք անում։ Դնում ենք էսի, դնում ենք վետրինոյ մելնիցա։ Դնում ենք էսի, ստեյս մի անում։ Դարձ էլեկտրումից շիշիրի զադենյան արելես։ Չէ։ Ար։ Ինքը հոսանք տալիս ա։ Շատ լավ է դառնում։ Բայց ուր է։ Ահա։ Լավ։ Ուրիշ ուրիշ քվեստեր ճոճոն։ Սամեթիստի ասկոլը ո՞նց է սարքվում։ Սամեթիստը դիպլո։ Ահա մեզի ինչա պետք, ճողովուրդ ջան։ Բայց Տիրան հիշում ես որ պլան է իր աճացրել ուր ա։ Պլանի գլուխը։ Լավ, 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 վստահ ես հատուկ ես ծերակոտա շարիտանում։ Ահա։ Ինչ ծերակոտ եմ ժայտանում։ Հա, ինչ ծերակոտա դի դարանա։ Շուշիքը սուր է։ Ահա։ Հարցրա շուշի գողին։ Ես շուշի գող չեմ, ես պոշտ ամեն ինչ ուզում սիրում եմ։ Ավելոտ բաները իրանց տեղել են այն։ Տիրանի աճացրած թելի է ձիբիլիկը ուր արա, սերմ տվեք ինձի։ Ապեր է տագրավի ձենը կդրի լուր ջանցում, հել գորա վրան չպիտ է։ Հել ասա, որ ինքը շատ վատ ագրավա չպիտ է։ Արե սա գիշեր է մոտը կնգնի նորմալ է, այս սերյայում չրչպ մյուս սերյայում էլ կլսեք։ Սոնարա Քոինա դու սկսա ավելի շատ ձեն հանուզգում ես։ Գանա գալեմ ոտերը ջարդ եմ իրայինա դու։ Արի, արի ես դեմ չեմ ընդհանրապես, քեզ կակրած թուտ կտամ մի վագոն։ Բրատ, մենք սեփական տունն ենք ապրում կոնտեզելով, դու ինձ դի թուտ տաս ա։ Ավե 60000 կիլո թուտ ա թափում ասել։ 60000 կիլո։ 60 տոննա բանա հա թափում։ Հաղա դրա ինձ մի քիչ շատ։ Այ քորա։ Իսկ նկատել եք զարը ինչքան պետք է կանա։ Ես արդեն բաժերշկա եմ։ Ամենասկզբի վիդեոից մինչև հիմա
Չեմ տեսի զարը ինչ որ պետքական Արա ես գործանի։ էթում ինչ որ բաներ եմ upgrade անում։ Ինչ ես անում։ Ինչ ես կոմոդ, Նիկելներ եմ կոմոդ։ շարում, չէ՞ չէ ինչ եմ, Կոմոդ։ ինչը իմ մոտ, արա։ Քո վեշերն ես upgrade անում, ասես։ Արա էթի չէ, արա, դու դեբիլ ես։ Այ դու ես։ Շախտեք դեմ էթում upgrade անում, նայեմ եմ որ ստա ամեն ինչ։ Մենք հավատում ենք։ Պեշկեն եմ upgrade անում։ Մենք 46 եմ սարքե պեշկեն 30 քանի զրերը։ Ոյ քորա։ Որը եկել գործես արա։ Արա դե ինչ ես ուզում, արա։ Բա ի՞նչ ունես, որ ինչ էլ ուզեմ, լավ, արի չես։ Բայց էլ ինչ ես ուզում ինձնից, յան։ Հրաշեմ, ի՞նչ ունես, որ ինչ էլ ուզեմ, արա։ Դե բաս ու ոչի մեն չունեմ յան դու ինձնից։ Արա, ի՞նչ ունես, որ ինչ էլ ուզեմ, արա։ Ոչի բան, արա, ասում յան դու ինձնից։ Արա, ի՞նչ ունես, որ ինչ ուզեմ, արա։ Դոդայ ոչ խա։ Այ դլախ, դլախ։ Օրը լավ է։ Let it be Levonara, let it be. It's cool. Ու չենցել է սինք սարքը։ Սա։ Այս։ Դուր եկա ոնքոնք պրոստը լիթը լոջիստիկսի վրիս թրանք։ Դա մենք վերա դայանանք իրան զուտ կվեստերը բացելու համար։ Այ, մեզի ակումլյատրա պետ գալու, սինքը։ Ու միջ ասրենի կարանք սարքենք։ Արա լավ 5 հատ է շախտը աշխատի 6 հատ է շախտը աշխատի արա բանի վրա քիչ քարի վրա չկարի հաչել ու Սերլի ինչա Արա դես դինա մեկի ինդուկցիոնը պեշը ու թաթը հա Այ դիրանա զարից պետք է կանա եւս մեկ անգամ ենք դրանում համոզվեցինք։ Արա զարը падերշքի համար է ծածված ու ծովի։ Գրե կոմենտներում թե դու զարի պատճառը։ Ես եւս մեկ անգամ ուղղակի պետք է էլի հիշեցնեմ որ եթե ես չլինեմ ինքն ինչեւ հիմա լավա չենք ունել, ապես։ Հա, միջև հիմա կայացա։ Պրոստը ծառ էինք աճեցրում, ուտելու ենք այդ ծառի վրի բաները, ու այտենց ապրելու ենք, ինչ որ կյանքի վերջքո բեսկանեշտի իստոշնիկով ջրի։ Զաթա ջուր կունենանք։ Դեպի պենդավելի կարկել նա ապրելու։ Մարդ առանց ուտելիք, առանց բանի կարա ապրի զար։ Իսկ ինչ կասես։ Այն տորերին մարդ առանց տակության կարա ապրի։ Հա։ Առանց ջրի հաստատ չի կարա ապրի։ Տիրան էս ոնց էին անում էս զիբիլը որ բաներ ճզմում։ Արիստել այ քարակուսի էր ճզմում։ Արես ֆորմը դինել էս։ Բայց ֆորմը կծոծ այդ բամ տիրան։ Այդ էս կնդիկ։ Այլանդա կալա լովի լովի բանն է ինչ ուզում ասեմ։ Ոբի հաճը։ Հա։ Գրողի տարածքների հետ եմ ապրում։ Ոբի համբալն է 9 հատ ժելեզի սմարոդը քտած ու դուք։ Սիլվեր, ոհի գոտ, սիլվեր, ոհի գոտ։ Ահա, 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 ահա։ Ահա, ոնցա սարկվում։ Հələ դեպի։ Դա principle special-ի մեջ կարելի է minimum 3 6 մի 7 հատ ռեսուրս ավելացնել։ Օղերից։ Ինչա խոսում։ Եթե ինչ-որ մեկը հասկանում է զային, խնդրում եմ գրեք կոմենտներում։ Կապ հաստատենք ձեզ հետ։ Թափանցիկ էս, թարգմանեք էս թափանցիկ դեպիլի խոսքերը։ Չեմ ասում թափանցիկ։
Թափանցիկ ինչ է նշանակում զր։ Չէ, կոնկրետ իմ արավը։ Ինչո՞ւ ենք դիքան մոդի գենք ու դու թափ։ Ինչո՞ւ։ Ինչ կա մոդի գենք իրար հետ բուրդու։ Այրե։ Այ։ Սրանք միացրեցինք, ժողովրդս ես նոր տեսարս վիդյոն կես ժամ ա գնում արդեն։ Բոլորին շնորհակալություն դիտման համար, դրեք լայք, բանարտագրվեք ալիքին, գրեք կոմենտներ, այս երկար վիդեոյի համար էլ սեղմ ենք զանգը կերա, որպեսի բաշ թողնենք, բոլորին շնորհակալություն ու ցտեսություն։ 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 Մալադես տղեկին։ Ցտեսություն։